Շնորհակալ եմ, հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, չնայած այն բանին, որ մեր ընդդիմադիր գործընկերները բացառությամբ հարգարժան պարոն Նազարյանի բացակայում են, ես այդուհանդերձ որոշեցի արձագանքել նրանց կողմից հնչեցված մի շարք հայտարարությունների և պնդումների, քանի որ այդ հայտարարությունները արվել են հանրային կերպով և հանրությունը պետք է նաև դրանց արձագանքը լսի։ Սկսեմ պարոն Արծվիկ Մինասյանի ապոկալիպտիկ հայտարարություններից։ Քաղաք հասարակությունը վերացրել եք։ Ինձ թվում է, որ քաղաք հասարակությունը իր տեղում է և բավականին բարեհաջող կերպով կատարում է իր կարևոր գործառույթը, բայց այդուհանդերձ ես հիշեցի, որ իմ ընդդիմադիր գործընկերները սկսեցին գալ շատ լավ, ես հիշեցի, որ մեր փառապանց ընդդիմությունը հեղափոխությունից ի վեր թիրախավորել է մեր քաղաք հասարակությանը և տարբեր պիտակներ կպցնելով մեր քաղաք հասարակության տարբեր գործիչների, տարբեր կազմակերպությունների փորձում է ամեն բան անել, որ նրանց թիրախավորելու միջոցով թիրախավորի հերթական անգամ իշխանություններին։ Սորոսականություն, ձեր կողմից ներմուծված և թմբկահարված ամենա սին, բայց միաժամանակ ամենա զազրելի ակցիաներից մեկը, այսպես ասած։ Պարոն Արծվիկ Մինասյանը, որ այսօր այստեղից խոսում էր քաղաք հասարակությունը վերացնելու մասին, այս ամբյոնից հայտարարել է սորոսականության չարիքների մասին, և ինչպես ասում էր դասականը, եթե դա աներ մեկ ուրիշ մարդ, ես կհասկանայի, բայց դուք պարոն Մինասյան, կուլտուրական մարդ։ Ես չեմ ասի, որ դա ամոթ է, ինչև է, հանրային խորհուրդը վերացրել եք, հանրային խորհուրդը, որ պետք է համերաշխություն ապահովեր մեր երկրում վերացել է, ես չէ, որ պետք է ձեզ հիշեցնեմ, թե ինչ պայմաններում է հանրային խորհուրդը Հայաստանում ձևավորվել։ Ձևավորվել է մարտի 1-ից հետո, երբ սեփական ժողովրդի վրա կրակելուց հետո այնպիսի մեծ անջրպետ էր առաջացել իշխանությունների և ժողովրդի մեջ, որ պետք էր մի մարմին, որը գոնե իմիտացիա կապահովեր այդ անջրպետը կամրջելու, չնայած իհարկե չստացվեց այդ մարմնի մոտ, քանի որ այդ մարմնի ղեկավար էիք կարգել մեկին, որը դեռևս 90-ականներից և շարունակաբար աչքի է ընկել բռնության հանդեպ իր պաթոլոգիկ սիրով, մի մարդ, որը թե 90-ականներին էր բռնության կոչերով հանդես գալիս, թե պատերազմի ժամանակ հեղաշրջման կոչերով էր հանդես գալիս, թե պատերազմից հետո արդեն ապստամբության կոչերով, մի մարդ, որը հայտարում էր, որ գազազած ամբոխը պետք է հոշոտի Նիկոլ Փաշինյանին և այլն, այդ մարդուն էիք դուք կարգել հանրային խորհրդի նախագահի դերում, որը որ իբր պետք է ապահովեր համերաշխություն այս երկրում։ Իսկ ինչ վերաբերվում է վրեժխնդրությանը, պարոն Մինասյանը խոսում է այն մասին, որ պետք չէ վրեժխնդրության գնալ, ես իհարկե համաձայն եմ, որ պետք չէ վրեժխնդրության գնալ, բայց ես կարծում եմ բոլորս պետք է համաձայնենք մի կետում, որ մեր երկրում վերջապես պետք է հաստատվի պատժի անխուսափելիություն։ Եվ այդ պատժի անխուսափելիություն է, որ անխուսափելիությունից է, որ մեր հանրությունը այնքան պարակտված է դարձել, որ համերաշխության կարիք է առաջացել հանրային խորհրդի ստեղծման տեսքով։ Պատժի անխուսափելիությունը մենք պետք է ապահովենք և այլևս թույլ չտանք, որ անպատժելիության մտնոլորտը բերի նոր պարակտումներ մեր հասարակության մեջ և նոր խժդժությունների հանգեցնի։ Եվ որպեսի շահարկումների տեղեք չտամ, նշեմ, որ այդ պատժի անխուսափելիությունը ոչ միայն ձեր վրա պետք է տարածվի, այլ նաև մեր վրա, այլ նաև հետագա բոլոր իշխանությունների և ցանկացած հանցագործություն գործած մարդու հանդեպ պետք է տարածվի այդ պատժի անխուսափելությունը։ Գեղան Մանուկյանը 90-ականներին Թուրքիան լռում էր, չէր համարձակվում խոսել։ Իհարկե կարծում եմ բացառիկ տաղանդ պետք չէ հասկանալու 90-ականների Թուրքիայի, այն Թուրքիայի, որ ձգտում էր Եվրամիության անդամ դառնալ և ներկայիս Թուրքիայի միջև տարբերություններ հասկանալու համար բացառիկ տաղանդ պետք չէ։ Ինչև է, երբ Գեղան Մանուկյանը
խոսում է այն մասին, որ 90-ականներին, եթե Թուրքիան համարձակվում էր մի ծպտուն հանել այստեղից, մենք նրա գլխին բամփում էինք, ներեք հարգելի գործընկերներ, Զավեշտը ունի սահմաններ, մենք 20-րդ դարի սկզբում ենք բամփել Թուրքիայի գլխին, մեկ էլ 90-ականներին, բամփելով սենց առաջ ենք գնում։ Հայաստանի սահմանը ճանաչվել է Պրահայում, ինչը նշանակում է, որ Ադրբեջանի սահմանը նույնպես ճանաչվել է Պրահայում։ Հարգելի գործընկերներ, այս սահմանները վաղուց են ճանաչվել, Պրահայում ոչ ոք հայտնագործություն չի կատարել, դեռևս մակում են ճանաչվել այս սահմանները, ԱՊՀ-ում հռչակագրու, այդ Ալմաթայի հռչակագրի ստորագրման ժամանակ, այս սահմանները ճանաչվել են, հերթական անգամ ստիպված եմ նորից հիշեցնել, որ նաև դուք եք այդ սահմանները ճանաչել 10 թվականին, երբ ընդունում էիք այն վաղուց չարչարկված վաճատարածքային բաժանումների մասին օրենքը, ճանաչել ենք վաղուց։ Պարոն Մանուկյանը պնդում է, որ Թուրքիան սպառնալիք չէ, իբր մեր իմ գործընկերները ասում են, որ Թուրքիան սպառնալիք չէ, հակառակ իմ գործընկերները հենց դա էլ ասում են, որ Թուրքիան սպառնալիք է, և մենք պետք է մտածենք, թե ինչպես ենք կառավարում այդ սպառնալիքը, և շատ ավելի մեծ սպառնալիք է Թուրքիայի հետ ունենալ չկարգավորված հարաբերություններ։ Կարծում եմ շատ տարբեր բաներ ենք ասում, և դա հասկանալու համար էլ մեծ տաղանդ պետք չէ։ Պարոն Խաչատրյան, ձախողել ենք հարաբերությունները, այս կոնտեքստում խոսում եք Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հայտարարության մասին, ասելով կարևոր չէ, ինչ է ասում Լավրովը, կարևոր է, թե ինչու է նա դա ասում, բա ինչն է կարևոր, պարոն Խաչատրյան, ձեզ համար կարևոր չէ, թե ինչ է ասում Լավրովը, ձեզ համար կարևոր չէ, թե ինչ է ասում Ռուսաստանի Դաշնության նախագահը, երբ հայտարարում է, որ Արցախը և Հարակից 7 շրջանները Ադրբեջանի անկախտելի մաս են, ձեզ համար այդ ամեն ինչը երբեք կարևոր չէ, Հուլուսի Աքարը ես իմ որտեղ, ես իմ ինչ ասի, ձեզ համար դա կարևոր է, երբ Լավրովը մեզ անվանում է օկուպանտ, երբ Ռուսաստանի նախագահ հայտարում է, որ Արցախը և Հարակից շրջանները Ադրբեջանի անկախտելի մաս են, ձեզ համար դա կարևոր չէ, պարոն Խաչատրյան։ ԱՄՆ հարաբերությունների վատթարացման մասով ասում եք, որ քանի որ համագործակցության կարևորագույն կոմպոնենտ է ֆինանսավորումը, նաև ԱՄՆ-ն մեզ ինչքան է ֆինանսավորում, մոռանալով, հարմարավետոր են ընդվորում, մոռանալով այն մասին, թե ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտնի իրադարձությունների հետևանքով հեռացրեց մեզ հազարամյակների մարտահրավերների ծրագրից։ Ով է փչացրել հարաբերությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, որը դրսևորվել է մեզ այդ կարևոր ծրագրից հեռացնելով։ Անդրադառնամ իմ կողմից շատ հարգված պարոն Ռուստամյանին, նրա կողմից նշված խզմանը ինքնորոշման իրավունքին։ Պարոն Ռուստամյանը ասում է, եթե չեք կարողանում ապահովել ինքնորոշման իրավունքը, հեռացեք ասպարեզից, թող գան նրանք, ովքեր կարողանում են։ Ինձ մոտ դեժավյու է առաջանում, հարգելի գործընկերներ, մեկ անգամ արդեն ձեր և ձեր մի շարք այլ գործընկերների պահանջով ասպարեզից հեռացել են մարդիկ, որոնք, որ ինքնորոշման իրավունքը իբր չէին կարողանում ապահովել, և գալով իշխանության, խոստանալով ապահովել այդ ինքնորոշման իրավունքը, բանակցել եք 10 տարի դուք, 10 տարի մեկ մյուս դերակատար այդ պահանջի, բանակցել եք, և չկա այդ ինքնորոշման իրավունքը։ Ես հիմա չեմ ուզում անդրադառնալ հերթական անգամ Ստամբուլյան խարտիային, որով որ տարածքային ամբողջականություն է ճանաչվել մի շարք երկրների, այդ թվում և մեր հարևան երկրների, ես չեմ ուզում նաև անդրադառնալ մադրիդյան սկզբունքներին, որոնք նույն հարթության վրա դնելով տարածքային ամբողջականության սկզբունքը և ինքնորոշման իրավունքի սկզբունքը ստեյության բացառեցին Արցախի ինքնորոշման իրավունքը դուրս Ադրբեջանի տարածքային ամբողջականության սահմաններից, ես այդ ամենին չեմ ուզում անդրադառնալ, ընդամենը ուզում եմ փաստել, որ մեկ անգամ արդեն դուք եկել եք իշխանության ինքնորոշման իրավունքի ապահովման խոստմամբ, և այդ ինքնորոշման իրավունքը հարգարժան գործընկերներ չի ապահովվել ձեր կողմից, հետևաբար ես խնդրում եմ հերթական անգամ, երբ դուք որոշում եք ասպարեզից հեռացնել ժողովրդավարական թափանցիկ ընտրություններով իշխանության եկած ուժի, նրան ասելով, որ դուք չեք կատարում ձեր նախընտրական խոստումները, հիշեք, որ դուք ձեր հիմնական խոստումը 90-ականներին տրված չեք
կատարել եւ չեք կատարելու։ Եվ վերջում, անդրադառնալով պարոն Խանդանյանին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Խանդանյան, որովհետեւ այս բարդ ժամանակներում միստում է կամիկաձե պետք համաձայնվելու այսքան պատասխանատու պաշտոն ստանձնելու եւ այդ պատասխանատվության բեռը ձեր վրա կրելու։ Ես շնորհակալ եմ, որ դուք համաձայնել եք այդ բեռը ձեզ վրա վերցնել, համոզված եմ հաջողելու եք, մենք էլ դե ինչով կարող ենք կոնկնենք։ Շնորհակալություն։